նորից հավատա այդ բանաձևերին, որ քաղաքական ուղղությունը ճիշտ է, պարզապես անձինք լավ է չէ, ովքեր կարող են քաղաքականություն, ուրեմն երևի թե պետք է խոստովանեմ, որ որևէ քաղաքական ուժ ավելիք չունի, բայց ես բարեբախտաբար վստահ եմ, որ մեր հասարակությունը, այլընտրանքը, եթե ճիշտ է մատուցվում, այն գնահատելու է։ Ձեր շանսերը ինչքան են դուք հաճելու։ Ինչ լեզվով եք ուզում պատասխանել, տոկոսներով։ Ո՞նց կուզեք։ Ես ասում եմ հետևյալը, որ ազատ դեմոկրատների թիմի առավելագույն նպատակը անշուշտ այնպիսի քվեստանալն է, որը նրան տա իշխանությունը փոխելու իրավունքը։ Մեզ համար նման լավատեսության հիմք են ծառայում անցած տարվա ընթացքում իրականացած մի շարք հարցումներ, որոնք ցույց են տալիս, որ հասարակությունը իսկապես օգնել է այս քաղաքական գծից, որ հասարակությունը անցած տարի ի վերջո տեսավ, որ սա ոչ մի տեղ տանող ճանապարհ է, որ այս տեմպերով գնալու դեպքում մարտագաղթ ավելի է շատանալու, հիասթափությունները ավելի են մեծանալու, երկրի խնդիրները ավելի են կուտակվելու և այն և այն, այսինքն հարցումների արդյունքներ, որոնք քեզ օգնում են աշխատել մարդկանց հետ ճիշտ, և եթե դու իսկապես ճիշտ ձևակերպումները գտնում ես, մարդկանց համուզելու ձևը գտնում ես, դու շանս ունես, ես կարծում եմ դա այդպես է։ Մյուս կողմից եկեք ճիշտ հասկանանք, Հայաստանում չկա որևէ քաղաքական ուժ այս պահի դրությամբ, որը կարողանա այդպես գլուխ գովել և ասել, որ ինքը անխնդիր հաղթահարում է խորհրդանական դրությունների շեմը։ Ես ուղղակի… Իշխող կուսակցությունը, եթե ունենար, ստասնատրերի ժամանակ հասարակությունը ռադիկալ քայլը չէր սատարի։ Հետևաբար ես կտրված… Ձեր շանսերը գնահատում եք բավականին… Նորմալ, ես ասում եմ, ամեն ինչ կախված է նրանից, մենք ներկայացրենք լավ թիմ, ես ուշադրությամբ հետևել եմ նաև արձագանքներին, որոնք եղել են այդ թիմի հրապարակումից հետո, չկա նեգատիվ, մի գուցե ասենք կա անտարբերություն բոլորի նկատմամբ, կա օտարվածություն համատարած ուրեմն քաղաքական բոլոր թիմերի նկատմամբ, բայց ես ուրախ էի և նաև հիմա կարող եմ վստահաբար ասել, որ նման ընկալումը հասարակության կողմից, երբ հրապարակվեցին մեր ցուցակները, մեզ լուրջ հաջողության հնարավորություն տալիս են։ Ես նաև այն անձը չեմ, կամ այն քաղաքական գործիչ չեմ, ով զբաղվի մեծախոսությամբ և ասի գիտեք 51%-ը մեր կերպանում է և այլ և այլ։ Ոչ, դրա համար ասացի, չկա Հայաստանում քաղաքական ուժ, որը այդ շեմ հաղթահարելու խնդիրը, ընտրողին համոզելու խնդիրը չունենա։ Եթե ընտրողին համոզելու խնդիր չունեն, ինչ են ֆեյսբուքներում նոր էջեր բացում, գրանցվում, բան, կարելի չէ գրանցել, նրանք ովքեր այդքան վստահ են իրենց զգում, հանկարծ սկսել են սոցիալական ցանցերում էջեր բացել, հանկարծ սկսել են շտաբեր բացել, բայց եթե այդքան վստահ են ու վստահ են, որ նաև մյուսները չեն անցնելու, ինչ են խառնվում մյուսների ավազանին, սա արդեն բանը չէ ասում։ Եվ ես կտրվածքով… Հայաստան ասեցիք գետեր լճեր հիշեցին կարվարդներ, ինչ կարվ, կչկչոցից… Իշխանության վիճակը բավականին լուրջ է, դա գաղտնիք չէ, դուք ինքները և որպես լրագրողներ, և որպես քաղաքացիներ տեսնում եք ամեն օր… Առնվազն ամենաանմեղ հրապարակումն է, որ այսինչի տարածք մտավ, այսինչ ռազմական տեղի ունեցավ, գիտեք, այս ընտրությունները բավականին կարևոր մի բան են վերևանում, որ անգամ խորհրդանական մեծամասնությունը կամ իշխող քաղաքական ուժը լրջագույն պրոբլեմ ունի հասարակության հետ, որդվում է թե վարչական ռեսուրսներ ունի և այլ և այլ։ Եվ թերևս հանրապետական կուսակցությունում տեղի ունեցած գործընթացները, լիքը մարդկանց հեռացումը, գետահարվակների հեռացումը, չգիտեմ, տեսեք, մարդիկ ինչպես են իրար սպառնում, ինչպես են միմյանց բան հասկացնում, խոսում են էշից առաջ ընկնող քուրակների, գայլերի ուտելու և այլնի մասին։ Սա ցույց է տալիս, որ
Հանրապետականը ինքն էլ մեծագույն վախեր ունի իր ապագայի կապակցությամբ։ Ինքն է նկատվում, բայց ոչ, եւ առաջին հերթին ինքնավստահության բացակայության արդյունք է, առաջին հերթին դա ներսում իր ներսում շատ դաժան մրցապայքարի արդյունք է, եւ նման իրավիճակում իհարկե ուզում եմ ասել, շատ քաղաքական ուժեր շանսեր ունենք, բայց անովելի քան շանսեր մենք ունենք, որովհետեւ նախ մի կողմից այնպիսի մարդիկ չեն, եւ ես, եւ օրինակ իմ ընկեր Անահիտը Բախշյան, հանրության առանձնապես շատ ներկայանալու կարիքը չունենք, Խաչատուր Հակոբյանը չունի, Հրանտ Բագրատյանը չունի, մեր կողմից քաղաքական թիմում դրված նոր մարդիկ նույնպես չունեն, Էլեկտրիկ Երևանի տղաները, Հմայակը, Նարեկ Այվազյան, Վաղինակ Շուշանյան, եւ ի դեպ ուզում եմ ողջունել այդ շարժման շատ այլ անդամներ նույնպես այլ ցուցակներում ուրեմն ներկայացված լինելու համար։ Հետևաբար ես կարծում եմ, որ եթե հետևողական աշխատանք տարվի, հաջողություն անպայման ժպտալու։ Ձեզ հետաքրքիր է ձեր նախկին կուսակցության վիճակը, ինտերես դուրս գալը, թե այլևս ձեր համար ավարտված թեմա է դա։ Ինձ համար ավարտված թեմա է, դուք գիտեք, որ ես մշտապես խուսափել եմ գնահատական տալ իմ նախկին կուսակցության քայլերին, որոշումներին, այն իհարկե ինչ տեղի ունեցավ, ինձ համար միանգամայն սպասելի է, որովհետև ժամանակար ամեն ինչ տանում էր դրա, ամեն ինչ տանում էր դրա։ Իմ շատ ընկերները գիտեմ, որ ես 2013 թվականին արդեն ասել եմ այս ավախի մասին, կարող եք հարցնել Անահիտ Վաղշյանին, կարող եք հարցնել շատ այլ մարդկանց, ես ասել եմ, թե ինչով է ավարտվելու ես ամեն ինչը, որովհետև ցավալի բան է ինձ համար, իմ ընկերների համար, եւ հավատացնում եմ ձեզ, երբ հեռանում էինք, մեկս անաղմուկ, մյուսը հայտարարություն անելով, բայց չափազանց տեսանելի է, որ ժառանգություն ուսակցության կողմից որտե գրվել է նոր բանաձև, նոր քաղաքական գիծ։ Լավն է թե վատն է, ես գնահատական չեմ տալու, թող արդյունքները դրա մասին խոսեն, այդ գծի բանաձևը հետևյալն է եղել։ Մենք պատրաստ ենք բոլորի հետ, անգամ նրանց, ովքեր իրենց չեն կարողանում ընդդիմություն անվանել, անգամ նրանց, ովքեր իրենց անցյալում որևէ խնդիր ունեն, մենք պատրաստ ենք բոլորի հետ համագործակցել մեկ խնդրի շուրջ, դա շնորհակալություն է։ Մենք պատրաստ ենք այդ խնդրի հան ու այդ խնդրի մի կողմ դնել արտաքին ներքին քաղաքացիներ մեր տարածությունները։ Ես քանի որ այ ամենաառաջին հարցը նաև սրան էր վերաբերվում, ես եղել եւ մնում եմ այն համոզվում, որ իշխանապողության կարող ես ձգտել միայն գաղափարակից մարդկանց, միայն գաղափարակից ուժերի հետ։ Հետևաբար այնքան էլ մեծ ընդդրություն եւ դիտարկելու դաշտ չունես դու, ցավոք սրտի իմ ընկերները ժառանգությունում նախկինում, եւ Արմեն Մարտիրոսյան եւ Ռուբեն Հակոբյան այն ժամանակ գլխավորապես, եւ արդեն շատ այլ անդամներ, այդում եւ վարչանահագահ Ռաֆիոյան եղել են հենց մոտեցման կողմնակիցը այն բանաձևի, որի մասին ես խոսեցի, եւ ես հասկացա, որ եթե անգամ քարյակի շրջանում ոչինչ չստացվեց, այն ամենայնիվ դա ժառանգության նոր գիծն է, նոր ուղղությունն է, ժառանգությունը նոր փնտրտուքների մեջ է մտնելու այս առումով, եւ երկրորդ այդպիսի օրինակը թերևս Սասնածռերն էին, նախնիկ չի ասեք, Սասնածռերի մեթոդները, որ քաղաքական դաշտի բոլոր ուժերը գրեթե մերժել են, հա, այդ բռնությամբ եւ այլն ապստամբության խնդիրներ ուծել են, բայց ասենք երկրորդ նույնատիպ փորձը դա է, պարզապես քանի որ Սասնածռերը այնպիսի գործընկեր չէ ինչ ժառանգության համար, այնպիսի աղմուկ չբարձրացավ ժառանգության ներսում, թե ում հետ եք միանում, ես էլի չեմ անդրադառնում նրան ու միանում են, նրանք լավն են, նրանք ծրագրերը լավ են, թե ոչ, խնդիրը նաև որ բանաձևը սա է, եւ ահա երբ խորհրդանական ընտրություններում եկավ այդ պահը, որ արդեն պետք է որոշեն կամ միայնակ կամ ուրիշի հետ, անկեղծ ասած միայնակ գնալու համար ինչպես ժառանգությունը խոստովանեց ռեսուրսներ չունի, համենայն դեպս այս բանաձևը կրկին ակտուալացավ, եւ սա դեինաշեն տեսանելի ուղղություն է եղել ինձ համար, եւ այս խնդրի առաջ կանգնեց անցած տարվա ամռանը Անահիտ Բախշյան, այս խնդրի առաջ կանգնեց Զարուհին արդեն տարի վերջին անցած, որքան էլ դրա նշանները լրագրողները շատերը չէին տեսնում, բայց Զարուհու կողմից տարածվող տարբեր տեսակի տեքստերը վկայում էին, որ ուսակցության ներսում կա խնդիր, ինչու պիտի ասենք Զարուհին իրամից տարածել քաղաքական գծին վերաբերող
ուրեմն քարտանգության վերաբերող հայտարարություններ, մանիֆեստներ, ակնհայտ էր, որ խնդիր կա գիծը շատ կերուտ է, Զարուհին իր կողմից փորձ կատարեց գոնե հասնելու այն որոշմանը, ինչի որ ինքը ցանկանում է, չստացվեց, այնպես որ ինձ համար վերնաշանի սպասելի է, ցավոտ է, և դրա համար ասենք էլի պիտի կրկնեմ այն միտքը, որ թերևս գոնե այն մարդկանցով, ովքեր ավելի վաղ հասկացանք այդ խնդրի մասին և որոշում կայացեցինք վերադառնալ մեծ քաղաքականություն, խոսքին և Անահիտ Բաշյանի մասին է, բնականաբար այս որոշումը կայացրեցինք, որովհետև այն առավել մոտ է եղել մեր քաղաքականությանը։